Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, սկսում ենք այսօրվա հաղորդումը մարտի 28-ն է ուրբաթ օր 283 կայան Գլենդելի եւ հարակից քաղաքների։ Մի քանի լրատվություններ կարդալուց հետո, որոնք վերաբերում են Հայաստանին, մենք կանցնենք մեկնաբանություններին։ Ինչպես գիտեք, Հյուսիսային պողոտայում շարունակվում են լուր կանգնելը, շախմատ խաղալը, նաև իրար հետ զրուցելը, բայց անպայման Հյուսիսային պողոտայում, որտեղ ոստիկանները արգելում են հավաքվել եւ հանրահավաքիչ վերածել, կուտակումներ չառաջանալ։ Եվ տեղի են ունենում նաև խումբ բերման ենթարկվող քաղաքացիներ, որոնց տանում են ինքնությունները պարզելու։ Այս արդիվ ազատություն էլեկտրոնային թերթը, որը նաև ռադիոկայան է Երևանում, Հայաստանում եւ աշխարհի տարբեր քաղաքներում, գրում է երեք բերման ենթարկված բոլոր քաղաքացիներին ազատ են արձակվել։ Հայաստանի ոստիկանության լրատվության եւ հասարակության հետ կապերի վարչությունից Ազատություն ռադիոկայանին այսօր փոխանցեցին, որ երեք Հյուսիսային պողոտայից բերման ենթարկված 46 քաղաքացիներին, տեսեք ինչքան շատ են, զրուցելուց հետո ազատ են արձակել, որևէ մեկին վարչական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ հարց չի ներկայացվել։ Բերման ենթարկվածներին նախ տարել են ոստիկանության կենտրոն, համայնքի բաժին, լուսանկարել են, վերցրել են մատնահետքերը, ապա բաշխել են ոստիկանության բաժիններով ըստ բնակության վայրի, ինչպես սովորաբար անում են կասկածյալների կամ որովհետեւ անձի նկատմամբ ինֆորմացիա չլինելու պատճառով Միացյալ Նահանգներում եւ այլ քաղաքակիրթ երկրներում։ Ինչու է սա արվում, մատնահետքերի վերցում, լուսանկարում։ Մարտի 1-ի 2-ի գիշերը, երբ որ տեղի ունեցան այդ խժդժությունները, վիրավորվեցին մարդիկ, 10-ից ավելի մարդ վիրավորված տեղափոխվել են հիվանդանոց։ Նրանց մոտ չի եղել ոչ մի անձը հաստատող փաստաթուղթ։ Եվ նրանց բերանացի հաղորդումներով գրվել է նրանց անկետաները, ով են, ինչ են, որպեսզի բացվի բուժման քայլերը։ Եվ մի քանի ժամ հետո նրանք բոլորը փախել են հիվանդանոցից եւ գտնել, թե ինչ վիճակում է նրանց առողջական վիճակը եւ այն հնարավոր չէ։ Նման բաները, որը կատարում է, միայն նրա արդյունքն է, որ անձը հաստատող փաստաթուղթ Հայաստանում մարդիկ իրենց մոտ չեն կրում։ Դժբախտ պատահար լինի, չեն իմանա, թե ով է, ինչ որտեղ։ Դրա համար, ասենք, օրենսդիրը պետք է ինչ-որ ձևով այս հարցը լուծի։ Եթե ոստիկանը Հայաստանում ինչ-որ հարցով պահանջում է անձը հաստատող փաստաթուղթ, որպեսզի իմանա ով է դիմացինը, այդ հարցը անորոշ է Հայաստանում, որը ցույց տվեցին այս դրությունները։ Հիմա գալիս են Հյուսիսային պողոտայում, հավաքվում են մարդիկ, որոնց իհարկե տեղում հնարավոր չի պարզել, թե ովքեր են։ Ստիպված մատնահետքեր պիտի վերցնեն։ Եվ ստուգեն, գրանցեն, թե ինչու են հավաքվում, ինչ են ուզում, որովհետև հանրահավաքների մասին օրենքը չի երաշխավորում, եթե չկա այդ հանրահավաքի վերաբերյալ քաղաքային իշխանությունների համապատասխան վերաբերմունքը, ապա անվտանգությունը չի երաշխավորվում, ոչ թե ոստիկանների կողմից, այլ խմբերի եւ այլ քաղաքացիների կողմից, որովհետև լարվածությունը բավականին մեծ է եւ պրովոկացիաներ կարող են լինել։ Ուրեմն այս բերման ենթարկվածներից ազգային ժողովի նախկին պատգամավոր Գագիկ Ներսեսյանը Ազատություն ռադիոկայանին պատմեց, որ լուսանկարելիս է եւ մատնահետքերը վերցնելիս իրավապահները որևէ բացատրություն պարզաբանում չեն տվել։ Ես Գագիկ Ներսեսյանի վերաբերյալ ազգային ժողովի նախկին պատգամավոր մի քանի ծանոթություններ կտամ ձեզ իհարկե։ Եթե երկրորդ Գագիկ Ներսեսյան չի եղել, որտեղ հիմա չգիտեք
կարող են նույն անձնավորությունը չի, բայց որ ազգային ժողովի նախկին պատգամավոր Գագիկ Ներսեսյան կար Հայաստանում այս տվյալներով ընտրված Արտաշատի տեղամասերից մեկում 1990 թվականին եւ հետո, եթե չեմ սխալվում, 1995-ին նույնպես, այո։ Ուրեմն սա Ազատություն ռադիոկայանին պատմեց, որ լուսանկարելիս եւ մատնետերը վերցնելիս իրավապահները որևէ բացատրություն պարզաբանում չեն տվել։ Այսինքն, ուզում է ասել, որ իրավապահները ինչ որ մարդու իրավունքների խախտում են կատարել, չեն բացատրել ինչի համար, բայց այդպիսի բան չի լինում, որովհետև հստակ հայտարարված է, որ հանրահավաքները արգելված են, խմբերով հավաքվել եւ կանգնել չի կարելի փողոցներում, եւ որի մասին ես դες բացատրեցի։ Չնայած արտակարգ դրությունը վերացվել է եւ զորքերը, որոնք հսկում էին արտակարգ դրությունը, հեռացել են քաղաքից։ Բերման ենթարկվածների թվում է եղել նաեւ սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության ատենապետ Լյուդմիլա Սարգսյանը։ Այս տիկնոջը նույնպես ճանաչում եք, որովհետև հանրահավաքների ակտիվներից է եւ հրապարակում կանգնած էր նախագահական թեկնածու Լևոն Տեր-Պետրոսյանի կողքին, որը պարտություն կրեց ընտրությունների ընթացքում նախագահական։ Ազատություն ռադիոկայանի հարցին, թե որևէ պարզաբանում տվել են իրեն բերման ենթարկելու կապակցությամբ, Սարգսյանը պատասխանեց. բացարձակ, ոչ մի բացատրություն չտվեցին, ոչ մի արձանագրություն չկազմեցին։ Ուրեմն Լյուդմիլա Սարգսյանի եւ Գագիկ Ներսեսյանի հույսային պողոտայում լինելը եւ այնտեղից բերման ենթարկվելը ասում է այն մասին, որ հանրահավաքները, որոնք անցկացվում էին օպերայի հրապարակում Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորությամբ եւ որոնց կազմակերպիչների մեծ մասը ձերբակալված են եւ նրանց նկատմամբ դատավարություն է նախատեսված, մի մասին արձակել են արդեն, բայց որ դատավարությանը հոդվածները բավականին ծանր են կապված Հայաստանի պետականությունը շրջելու հետ, դա փոխել չի լինի, որովհետև սպանվեցին մարդիկ, իրավապահներից վիրավորվեցին 210 հոգի իրավապահներ, քաղաքացիական անձերը 55-ն են վիրավորված։ Սա ասում է այն մասին, որ պետությունը վիրավորների քանակով եւ վնասներով մեծ պարտություն է կրել այդ խժդժություններից, այսինքն անհավասարակշիռ վիճակ է։ Իրավապահները չեն օգտագործել համապատասխան միջոցներ, այլապես պատկերը կլիներ հակառակը։ Կամ մի քանի իրավապահներ վիրավորված են, իսկ զանգվածային վիրավորներ կան ժողովրդի մեջ։ Ուրեմն դա նույնպես ալիբի է հանդիսանում, որ իրավապահները ունենալով մեծ կորուստներ, ավելի շատ վիրավորներ, պահպանել են Հայաստանի քաղաքացու իրավունքը, փորձել են դա անել։ Եվ այս երկու անձնավորությունները, որոնք գտնվել են նորից հրապարակում, ոչ թե ազատության հարակից հյուսային պողոտայում, դա պատմում է այն մասին, որ դեռ փոքր խառնակիչները փորձում են նորից հրահրել ինչ-որ բան։ Ոստիկանները շատ զգուշությամբ, իհարկե, առանց բացատրություն տալու, թե ինչի համար է այդ ամենը, եւ արձանագրություններ, գործեր չկազմելով նրանց դեմ, պարզապես անձերը պարզում են, որ նույն մարդիկ արդյոք հայտնվում են հյուսային հրապարակում եւ նորից տրամադրությունների հետ մարդկանց խաղում են, թե ոչ, որպեսզի իշխանությունները, պետականությունը համապատասխան արդեն զգուշ են, չէ, որովհետև մի անգամ ասում է, ինչպես ժողովուրդը վառվեցին իրենց համբերության ձեռքը 9 օր, 10 օր լուր դիտում էին, թե ինչպես է ամբողջ ձևակերպում, որը հետո ջարդարարություն պետք է անի ազատության հրապարակում։ Հիմա արդեն իրավապահները
խելքը գլխներն է եկել իշխանություններին նույնպես, որ չի պիտի թողնել, որպեսզի այդ վիճակի հասնի, այլ պետք է կասեցնել ինչ որ թեթևակի բացատրություններ կատարելով, ինչպես այսպես չեն ասում Լյուդմիլա Սարգսյանին, ոչ մի բացատրություններ չեն տվել, բայց որ այս ամենը քչփորում է Ազատություն ռադիոկայանը եւ թերթը էլեկտրոնային դրատվական միջոցը Ազատություն, արդեն մեզ զգուշացնել է տալիս, որ արևմուտքն էլ դեռ չի հանգստացել, որ դեռ փորձում են գտնել ինչ որ ճեղքեր այնտեղից ներթափանցելու Հայաստանի ներքաղաքական հասարակական կյանքի մեջ։ Այս լրատվությունը այդ մասին է ասում։ Եվ բոլորը պետք է ուշադիր լինեն, որտեղ պետության դեմ արտաքին աշխարհի ոտնաձգությունները դեռ դադարեցված չեն։ Ուրեմն ամեն հայաստանցու քաղաքացու պարտքն է այս առումով իր քաղաքացիական պարտքը կատարելուց հաշվի առնել այս հանգամանքները։ Մի նամակ է գրված Հայլուրին։ Ես ներողություն, քանի որ Գագիկ Ներսեսյանի մասին պետք է ասեի, ուրեմն այս պատգամավորին ծանոթ եմ 1990 թվականից, ՀՀՇ-ական ակտիվիստներից էր։ Անհայտ ծագումի ազնվորություն էր։ Ապրում էր Կայարանին հարակից Ցախի մեյդան, եթե այսպիսի անուն կար այդտեղ կային բարակներ, այդտեղ էր ապրում ընտանիքով, հայր-մայր, մի անգամ եղել եմ իրենց տանը, երբ որ իմ պատգամավոր ընկերը դրա կողմից հրավիրվեց իր ծնունդը նշելու։ Իհարկե, ես չուզեցա գնայի, բայց դե Արսեն Դավթյանը ասաց, որ հատկապես կանչել է, որ գնանք, ես էլ գնացել էի ազգային ժողով եւ գնացինք։ Սոցիալական ծագումը ահավոր էր իհարկե այդ երիտասարդի, բայց զգացվում էր, որ ՀՀՇ-ի թևերի վրա արդեն հասնելու է մեծ արդյունքների, այսինքն ապրելով այդ բառակային տներում, այդտեղ էր նաև Լենինականի այն ժամանակ Գյումրի չէին ասում, ինչ որ քաղաքապետի տեղակալ, թե ինչ, որին մեծ ակտիվությամբ գցնում էր պատգամավոր Գագիկ Ներսեսյանը, որովհետև դեռ ոչինչ չէր հասել։ Եվ այդ խոսակցություն նույնիսկ կենսագրությունը պարզ դարձավ, ինքը խոստովանեց, որ որովհետև հասարակական արժեք չի ներկայացրել ինքը, մինչև պատգամավոր դառնալը, մինչև ՀՀՇ-ի մեջ մտնելը, հատկապես զբաղվել է հեքիմությամբ, կանանց ետ ծննդյան շրջանում կրծքերի վրա առաջացած խոցերը խոտաբույսերով բուժելու եւ այլն, այսպիսի մասնագիտություն ուներ, եւ նրա համար դա արդեն պրոֆեսիա էր դարձել, ինչպես նա խոստովանեց, բուժում էր պարտիական կուսակցական կանանց այդպիսի դեպքերը եւ շատ գոհ էր իր աշխատանքից։ Բայց երկրորդ լուրը, որը որ ես ստացա 1999 թվականին ամռանը, երբ որ Վազգեն Սարգսյանը հեռացրել էր արդեն Լևոն Տեր-Պետրոսյանին իշխանություններից եւ նա հրաժարական էր տվել եւ չէր բողոքում ոչ մի միջազգային կազմակերպություններին, որ պաշտպանության նախարարը ինձ ստիպում է վայր դնել նախագահական լիազորությունները, Լևոն Տեր-Պետրոսյանը այդ թվերին չբողոքեց, հեռուստատեսությամբ հայտարարեց,
որ իրեն պարտադրում են, որ ինքը հեռանա։ Ով, ինչպես, ինչի համար, բացատրություն չկա, ինչպես ոստիկանները այստեղ Լյուդմիլա Սարգսյանին բացարձակ ոչ մի բացատրություն չեն տվել, ոչ մի արձանագրություն էլ չեն կազմել։ Նույնը եղավ Լևոն Տեր-Պետրոսյանի արարք 1998 թվականին, երբ Վազգեն Սարգսյանը հետո իմացանք եւ շատ գովեցինք Վազգեն Սարգսյանին։ Ոչ ոք չասեց, որ դա զինվորական հեղաշրջում է, այդպիսի բան չի եղել։ Խունտայի ստեղծում է, այդպիսի բան չի եղել։ Ընդդիմությունը ոտքի է կանգնել, որպեսզի պաշտպանի մարդու իրավունքներն ու դեմոկրատիան, այդպիսի բան չի եղել։ Եվ 98 թվին Վազգեն Սարգսյանի ակտիվ միջամտությամբ նշանակվեցին նախագահական ընտրություններ, որի ժամանակ նույն կոալիցիայի մեջ մտնող Դեմիրճյանը, Վազգեն Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, այս երեքը միասին ստեղծեցին իշխանության գագաթները, օրեսդիր իշխանության, գործադիր իշխանության եւ նախագահի պաշտոնը, որին արժանացավ համապատասխանաբար Դեմիրճյանը դարձավ օրեսդիր իշխանության ազգային ժողովի նախագահ, Վազգեն Սարգսյանը վարչապետ եւ Ռոբերտ Քոչարյանը նախագահ։ Նրանք իշխանությունը այսպես վերցրեցին իրենց ձեռքը։ Ինչ արեց իշխանության հակառակորդը, գիտեք հոկտեմբերի 27-ի դեպքերը, որոնք իհարկե կպարզաբանվեն։ Իսկ Գագիկ Ներսեսյանի մասին խոսակցությունը, որը ես շարունակում եմ, հետևյալն է։ 99 թվականին վարչապետ Վազգեն Սարգսյանը սկսեց ՀՀՇ-ական թալանչի պաշտոնյաների հալածումը։ Պատրվակը այսպիսին էր. նրանց գործնեության քննումը եւ պետբյուջեն, ինչպես հիմա ասում են, հարկայինը սկսեց ստուգել Սուքիասյանին, Խաչատուր, եւ նրա բիզնեսները, բջնի գործարանը, որ ջուր է խառնում հետը սովորական աղբյուրից եւ այլն, այնպես էլ այդ թվերին Վազգեն Սարգսյանը վարչապետը, քանի որ ինքը գալիս էր այդ թալանային հասարակությունից, ինքն էլ ՀՀՇ-ի կարկառուն գործիչ էր եւ այլն, Վազգեն Սարգսյանը, բայց հոգեփոխության, հայրենիքի, հայրենապաշտության շնորհիվ նա փոխեց ճամբարը, հասկացավ ՀՀՇ-ի գործնեությունը եւ հեռացավ։ Դեպքերի ընթացքը արդեն հայտնի է։ Նա սկսեց հետաքննել այն խոշոր կառույցները, որտեղ պետական բյուջեից թաքցվում էին գումարներ եւ պետությունը գտնվում էր այդպիսի աղքատ վիճակում եւ սոցիալական, հիշում եք 99 թվականի վիճակները, երբ իշխանափոխություն եղավ, արդեն Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանությունը այնպիսի մի ժառանգություն էր թողել, որ մինչև այսօր էլ դրանք ակնառու երևում են, ինչպես Նորքի, Սարիթաղի անտառների ոչնչացումը, քանի տարի է անցել, տեսեք այնտեղ ծառ չի աճում, մոնումենտի այգիները, պուրակները, ծառերը մերկ են, չկան ծառերը, այս երևույթները, որոնք արդեն 99 թվին ավելի ակնառու էին, ավելի ընդգծված, Վազգեն Սարգսյանը անցավ իր իսկ ընկերների դեմ խաչակրաց արշավանքի։ Դրանցից մեկը այս Գագիկ Ներսեսյանն էր, որը զավթել էր կաուչուկի գործարանը։ Պիտի ասեք, բա ինչպես է եղել։ Այդպես ՀՀՇ-ն նրան, քանի որ ինքը շատ ճարպիկ ՀՀՇ-ական գործիչ էր, կարողանում էր իր հարցերը լուծել նախագահի մոտ այն ժամանակվա, արժանացել էր կաուչուկի գործարանի տնօրենությանը։ Եվ Վազգեն Սարգսյանը գնաց ստուգելու Գագիկ Ներսեսյանին, իր ՀՀՇ-ական ընկերոջը, եւ նա չվարանեց, երբ որ հայտնաբերեց Վազգեն Սարգսյանը կաուչուկի գործարանի հաշվապահություններում 25 միլիոն դոլարի
պետությունից թաքցված, գողացված գումարներ։ Անմիջապես ձերբակալեց Գագիկ Ներսիսյանին։ Եվ նա 6 օր բանտ նստեց։ Հետագայում այդ գործը ինչպես ընթացավ տեղյակ չեմ, բայց տեսեք Գագիկ Ներսիսյանը նախկին պատգամավոր, եթե նա է իհարկե, որտեղ ես չեմ ասում անունները կարող են համընկնել կամ չհամընկնել։ Բայց եթե նա չէ, ես պատմում նախկին պատգամավոր Գագիկ Ներսիսյանի մասին, որ այսպես, հիմա սա, որ հայտնվել է մարտի դեպքերից հետո եւ հանրահավաքների մնացորդած մեջ ինչ որ բաներ է ձեռնարկում, պարզաբանվեց։ Սա նշանակում է, որ մեկ անգամ եւս ավելորդ անգամ հիշեցվում է, որ հանրահավաքների գլխավոր զանգվածը Թատերական հրապարակում դա նախկին իշխանությունների հրշական կազմի մեջ մտած անձնավորությունները որպես հիմք, բեյս նրանք են հանդիսանում, ինչպես անուններից մեկը դուք տեսաք։ Այս դիպվածքը, որ Վազգեն Սարգսյանը Գագիկ Ներսիսյանի ձերբակալել էր, եւ ես դա կարդացի, արդեն Լոս Անջելեսում, քանի որ ես այստեղ էի։ Իմ մեջ միայն այդ պահից սկսած, միայն այդ պահից, մինչև այդ ես Վազգեն Սարգսյանին մեղադրել եմ, որ երկրում ինչ որ կատարվում է նրա անմիջական մասնակցությամբ։ Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանությունների գուարդը, պահապանը եղել է Վազգեն Սարգսյանը։ Վանո Սիրադեղյանը եղել է այն խմբերի կազմակերպիչը, որոնք քաղաքական գործիչներ եւ պատվերով սպանություններ էին կատարում, բայց պետության ողնաշարը պահում էր Վազգեն Սարգսյանը բոլոր բնակավարներում։ Եվ մինչև 99 թվականի գարնան ամռան այդ շրջանը, երբ որ ես կարդացի, որ Վազգեն Սարգսյանը արդեն այսպիսի միջոցառում է եղել, նոր հասկացա, որ հայկական քաղաքականության մեջ գարուն է սկսվում, ձնհալ, որ ՀՀՇ-ի միջից դուրս եկած ազատագրված Վազգեն Սարգսյանը, որը արդեն վարչապետն է, մի նոր մարդ է։ Եվ նա 99-ի հոկտեմբերի 27-ին մահացավ որպես նոր Վազգեն Սարգսյան։ Դրա համար հերոսացավ։ Դրա համար ժողովուրդը նրան սպառապետի եւ այլ պատիվների արժանացրեց, որտեղ այս մարդը թանկագին էր նրանով, որ պետականակերտման մեջ 90 աստիճանի փոփոխություն մտցրեց եւ Հայաստանը փրկեց կործանումից ոչ թե Ղարաբաղյան ճակատամարտերում, ոչ թե ինչ որ ֆիդայական մահապարտներով եւ այլն, ոչ, այդ բոլորը ֆիդայականները, մահապարտները, ՀՀՇ-ն, ՀԱԲ-ը, հրամանատարները Ղարաբաղի, զորքերը, Ղարաբաղյան հարցը, Ադրբեջանի կազմում լինել չլինելու հարցը, ամենը ժամանակի ընթացքում պիտի լինեին ի վնաս հայ ժողովրդի, եթե Վազգեն Սարգսյանը չկատարեր 98 թվականի Լևոն Տեր-Պետրոսյանի հեռացումը եւ ՀՀՇ-ական իշխանությունների փոշիացումը։ Կադրերը մնացին իհարկե, տեղավորվեցին այս կամ այն կառույցների մեջ եւ սսկվեցին սпасելով առիթի պատե ժամանակի, որը եկավ արդեն ավելի ուշացած 2008 թվականի սեպտեմբերի 21-ին Լևոն Տեր-Պետրոսյանի հայտնվելով։ Եվ այս երևույթի մեջ հստակ առանձնանում է Վազգեն Սարգսյանը։ Կրկնում եմ, նրա նկատմամբ ունեի անձնական հետազոտություններ,
Հայաստանում համարում էի պրիմիտիվ մարդ 90-91-89 այդ թվերին գիտեի ամբողջ խոհանոցը այդ ժամանակ բարձի թողի վիճակում էր իշխանությունը, որը գտնվում էր Վազգեն Մանուկյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի եւ ՀՀՇ-ի ձեռքին այդ երիտասարդը այդ իրադրության մեջ միայն դեր էր կատարում հայկական նորաստեղծ պետությունը պաշտպանելու գործում, բայց մեթոդներն ու ձևերը չգիտեր։ Հետագայում արդեն 98-ին տեսանք հասուն քաղաքական գործություն, որը պետական հեղաշրջումով փոխեց իշխանությունը, համագործակցելով Ղարաբաղյան հրամանատարության հետ։ Նրանք Ղարաբաղցիները իրենց հայրենիքի նաև համահայկական հետաքրքրությունները ներկայացնող կենսական հողատարածքների հարցի կապակցությամբ դաշինք կնքեցին հոգեփոխված Վազգեն Սարգսյանի հետ։ Արդյունքը այսպիսին էր. ես 99-ին իմ մոտ տեղի ունեցավ փոփոխություն։ Եվ պատեհ առիթով, քանի որ գնում էր 2000 թվականի նախագահական ընտրությունները արդեն եւ Ալ Գորն էր այդ տեխնացուներից մեկը եւ նրա Կալիֆոռնիայի հանձնախումբը վարում էին հայ անձինք, որոնք ինձ հետ կապված էին, որոնց ես խորհուրդներ էի տալիս այդ կապակցությամբ։ Նրանք ինձ բերեցին լուր, որ հայերի նկատմամբ Ալ Գորը, որ հիմա վարում է երկրագնդի ջերմացումից առաջացող էկոլոգիական փոփոխությունների հանձնախումբը եւ մեծն է դրա, որ արժանացավ նաեւ Նոբելյան մրցանակի, այն ժամանակ նա փոխնախագահ էր ԱՄՆ-ի եւ նախագահության տեխնացուն էր ընդդեմ այսօրվա Բուշի։ Գորը հայտնել էր ցանկություն Հայաստանի պատասխանատուներից մեկի հետ հանդիպելու ի օգուտ հայկական հետաքրքրությունների, քանի որ իր կեմպեյնի մեջ մտնող հայկական այս խումբը Գորին անգնահատելի ծառայություններ էր մատուցում այդ ընթացքում, կապված կազմակերպչական աշխատանքներում, ֆինանսական աշխատանքներում եւ այլն։ Եվ այդ հանդիպումը, որը Գորը առաջարկել էր, հանձնախումբը ինձ հետ խորհրդակցեց, թե ես Հայաստանը լավ գիտեմ եւ ումը կարելի է առաջարկել, որ Գորը հանդիպի նրա հետ։ Մանրամասնությունների մեջ չխորանալով, որտեղ այդ հանդիպումը ոչ մամուլում գրվեց, ոչ արձագանքվեց, այնքան կարևոր հանդիպում էր։ Նույնիսկ չկարողացային հայտնաբերել ոչ ռուսական հետախուզությունը, ոչ անգլիականը, ոչ ամերիկյանը, ոչ ոք չիմացավ, թե ինչպես Վազգեն Սարգսյանը 99-ի ամռանը հանդիպեց Գորի հետ, Ալ Գորի հետ։ Եվ ինչու հանդիպեց։ 3 օր եկավ Վաշինգտոն։ Ինչ խոսեցին, ինչի մասին պայմանավորվեցին, ոչ ոք չիմացավ։ Բայց այդ հանդիպումը տեղի ունեցավ։ Շատերը կապում են, որ այդ հանդիպման պատճառն էր, որ ռուսական քաղաքականությունը շեղվեց եւ թե հոկտեմբերի 27-ի դեպքերը դրա հետ են կապված։ Դա ահռելի սուտ է։ Դա նույն ստերն են, որը հիմա տարածում են Լևոն Տեր-Պետրոսյանի շատ նեղ շրջանակները, առանց տեղյակ լինելու ինչի ինչոց է։ Այդ հանդիպման պատճառը ես ձեզ ասեցի, Գագիկ Ներսեսյանի հետ կապված կաուչուկի գործանի 25 միլիոնի խլումներ Վազգեն Սարգսյանի կողմից եւ պետական բյուջե դնելը։ Սա էր պատճառը։ Եվ իմ կարծիքը հարցնելիս ես ասացի, որ 3 մարդկանցից, ասենք Դեմիրճյանը, Ռոբերտ Քոչարյանը եւ վարչապետը
վարչապետն է այսօրվա դրության մեջ, որ ամենահուսալի եւ առաջադիմական եւ հայրենասիրական դերի մեջ է գտնվում։ Եվ այս իմ կարծիքը հաշվի առնվեց, նրան կանչվեց խոսելու, բայց այդ խոսակցության արդյունքների մասին ես ձեզ չեմ պատմի իհարկե։ Եվ վարչապետը վերադարձավ։ Գագիկ Ներսեսյանը տեսեք մի փոքր տեղեկատվությամբ, որ այստեղ կար։ Ես ձեզ մի ամբողջ 2 սերիանոց ֆիլմ պատմեցի։ Մեկը մյուսի հետ հաջորդված։ Բայց սա կոչվում է ճշմարտություն։ Սա ազատության ռադիոկայանի ինչ-որ քարոզություն չէ։ Կամ ինչ-որ հայ լուրը, որը ինչ-որ մի բաներ է ուզում ասել, կամ ասենք առավոտը, որը ձայնը լսել է, բայց չգիտի որտեղից է գալիս, կամ մնացած թերթերը։ Ես շարունակեմ լրատվությունը բաց նամանք հայ լուրին։ Այն ինչ դուք անում եք այսօր, ճշմարիտ տեղեկատվությունը թաքցնելը եւ օրվա իշխանություններին հաջող միակողմանի ինֆորմացիայի մատուցումը դուրս է լրագրողի առաքելության մասին մեր պատկերացումների, լրագրական էթիկայի եւ բարոյականության սահմաններից, ինչ լավ ձևակերպված է, չէ՞, դուրս է լրագրական էթիկայի եւ բարոյականության սահմաններից։ Հետաքրքիր է, ինչ բանա բարոյականության սահմանները ճշգրիտ տեղեկատվության պայմաններում։ Իրականությունը ձեզ կարևոր երկընտրանքի առաջ է կանգնեցրել, մաքրել լրատվությունը պատվիրված շինծ ու բեմադրություններից եւ մատուցել անաչառ երկկողմանի լրատվություն կամ վերջնականապես եւ անդառնալիորեն կորցնել մարդկանց հավատն ու վստահությունը ոչ միայն ձեր, այլ առհասարակ լրագրողի մասնագիտության նկատմամբ։ Ինչի ականատեսնենք այսօր։ Լավ հիշեք Գարեգին Նժդեհի խոսքերը։ Ով ասես Գարեգին Նժդեհին որպես խաղակարդ օգտագործում է։ Նայեք, տեսեք ինչ է խոսում։ Պետական իշխանության, հայկական պետականության, պետության, իշխանության, լրատվության մասին է խոսքը։ Եվ մեջտեղ է գալի Գարեգին Նժդեհի խոսքերը։ Եղիր ազատ, կետերա դրած։ Գիտակից ստրուկի եւ հանցագործի միջև ոչ մի տարբերություն չկա։ Սա Գարեգին Նժդեհի խոսքերը, որ գրված է, տեսեք, ոնց որ ոտը բռնես, ականջի վրա դնես, բայց Գարեգին Նժդեհն է այդպես ասել։ Եղիր ազատ, գիտակից ստրուկի եւ հանցագործի միջև ոչ մի տարբերություն չկա։ Սա ասել է հայ ժողովրդին, որ պետք է պետականություն ունենալ, Գարեգին Նժդեհն է ասել։ Առաջնային հերթը պետականություն ստեղծելու համար, ուրիշի ենթակայության տակ չապրելու համար, պետք է լինել ազատ, սա է քո տեսլականը, ուրիշի, օտարի ազատ լինել, գիտակից ստրուկի նման եւ հանցագործի միջև ոչ մի տարբերություն չկա, եւ եթե դու ստրկության մեջ ես, ուրիշի, օտարի ձեռքին, ուրեմն հանցագործ ես դու։ Նժդեհն է ասել, եւ ոչ մի տարբեր, բայց Նժդեհը չի ասել դա, որ երբ որ դու պետականություն կունենաս, հայկական պետականություն, իմ ասածը գբերես պետական ճակատին կդնես ու կասես դու օտար ես, դու իմը չես, իմ պետությունս Լևոն Տեր-Պետրոսյանն է, որը ունի քաղաքական գիծ Ղարաբաղը հանձնելու, Զանգեզուրը հանձնելու, Նժդեհի խոսքերի դեմ, Նժդեհը, որը Զանգեզուրը ատամներով պահեց։ Հիմա տեսեք ինչ է նշանակում ոտը ականջի տեղ դնել, ձեռքը դնել ոտի տեղ։ Այս լրատվությունը, որը որ կար իմ ձեռքի տակ, սա է արված։ Նժդեհի խոսքերը օգտագործում է հայկական պետականության լրատվության դեմ։ Այսինքն լրատվություն ասում է, դու պատմի մեզ ոչ թե միակողմանի ինֆորմացիա, այլ թույլ տուր, մտնենք, եղած չեղածը քչփորենք, հանենք մեջտեղ, որ պետական ոչ մի գաղտնիք չմնա, ոչ մի միջոցառում չմնա, ոչ մի հանդիպում չմնա, որովհետև բաց խոսություն, ազատ խոսություն
մարդու իրավունքներ եւ այս բաներով հիմնական խնդիրն է նա որ ազգային պետականության շահերը թափանցիկ լինեն եւ ի վնաս այդ պետականության, որպեսզի օտարները հանգիստ կողմնորոշվեն։ Դրա համար Հայաստանում աշխատում են լրատվական միջոցներ, որոնց թղթակիցները վարձատրվում են մտնելու համակարգերի պետական կառույցների մեջ, պաշտոնյաների, կառույցների, գաղտնիքների մեջ եւ դրանք դարձնելու օտարների մատչելի ինֆորմացիա։ Եվ սա գրել են Նաջդեի խոսքերն էլ օգտագործել են։ Տեսեք ինչ ասում, վերջում, մենք հրաժարվում ենք Հայլուրի մատուցած կողմնակալ լրատվությունից, այսինքն Հայլուրի կողմնակալ մի կողմը պաշտպանող լրատվությունը ինչի մասին է Հայլուրը, պետության շահերն ես պաշտպանում դու, դրա համար մենք քեզնից հեռանում ենք, ասում են, տեսնենք ովքեր են դրան, հեռացողները, հրաժարվում ենք քեզնից, որովհետև դու կողմնակալ լրատվություն ես անում, այսինքն չես պետությունը ջարդում, փշրում, հայոյում պետության ապարատին, օրենքներին, իրավապահներին, չես քանդում պետությունը, դու մենք էլ հրաժարվում ենք Հայլուրի մատուցած կողմնակալ լրատվությունից։ Մեր լրատվությունը A+1-ն է, Առավոտն է, 4-րդ իշխանությունն է, Ժամանակ Երևան կա, տո ես իմ ժամանակ, ես իմ ինչ կա, ասես բաներ կան, եւ մենք դրա կողմն ենք, որոնք մեզ այնպես լրատվություն են տալի, որ մեր մարմինը փշաքաղվում է հաճույքից, երբ որ տեսնում ենք հայկական պետականության ձախողումները, պարտությունները, այս կամ այն այլանդակությունները, մենք ուրախանում ենք դրանից, եւ մենք ասում ենք, ահա, կգա ձեր վերջը, թեկուզ օտարի օգնությամբ, եւ մենք կազատվենք մեր սեփական հայկական պետականությունից, որի ստեղծման ջանդագովներից մեկ եղել է Գարեգին Նժդեհը։ Գարեգին Նժդեհը ընդդեմ Գարեգին Նժդեհի օգտագործվում է։ Եվ Հայլուրից շատ վիրավորված են, որովհետև Հայլուրը որպես լրատվական միջոց ատամներով պաշտպանում է պետությանը։ Ասում են, այդ միակողմանի լրատվությունում է պետք։ Դու մեզ այնպիսի բաներ պատմի, որ մեր սրտին եղ քսվի, որ պետությունը վիճակը վիճակ չի։ Եվ սա ասում է Երևանի պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի մի խումբ ուսանողներ, այ երեխաներ, ջահելներ, որ նույնիսկ Գարեգին Նժդեհի խոսքերը չգիտեք երբ ասած ինչ կապակցությամբ, իհարկե սա ուսանողների գրածը չի, սա ավելի մեծ առնետի գրած է, որտեղ ուսանողների անունը շարժվում է։ Այս ուսանողները նույն ուսանողները, եւ երբ կարդում եք հեղափոխական տեսությունները, ինչպես քանդել երկիրներ, հեղափոխություններ սարքել, այնտեղ հստակ դրված է, ձեր միջոցները պետք է դնեք ուսանողների վրա։ Ուսանողներն են, որոնք կտապալեն սեփական կառավարությունն ու երկիրը։ Այսպես եղել է բոլոր երկրներում հեղափոխությունները ավարտելու ժամանակ։ Եվ հիմա էլ ուսանողները հայկական պետականության դեմ։ Ինչու ուսանողներ։ Ուսանողները դրանք 18-ից 22 տարեկան այդ ամբողջ ավարտական շրջան, երիտասարդները, որոնք գրագետ են, կարդալ գիտեն, բայց ինֆորմացիան վերլուծել դեռ հետո պիտի 30, 40, 50, հետո պիտի հասկանան, որ երկրագունդը կլոր է եւ ոչ թե տափակ 3 փղերի վրա նստած, որ երկրագնդի այդ կլորության պատճառով նա չի ընկնում դիեզերքի մեջ, օդի մեջ էլ կապած չի, հետո պիտի ծանոթանան այլ բաների հետ, վերջը հասկանան, թե ինչ է։ Դրա համար ուսանողը, որը որ այս թվերին մտքեր եւ քաղաքական դարձվածքներ է օգտագործում իր կյանքի հետ այդ ընթացքում, հետագայում այդպիսի դեպք չի եղել։
երբ որ հասունանում է, պիտի փոշմանի։ Պիտի փոշմանի ոչ թե նրա համար, որ սխալ ճանապարհի վրա եղել, որտեղ պիտի հասկանա կյանքը, ապրելու իմաստը, ազգը, հայրենիքը, քաղաքականությունը, ռեսուրսներ, աշխարհագրություն, պիտի հասկանա, երբ որ ասենք երեխա կունենա, ընտանիք կկազմի, նոր կմարդայնանա։ Իսկ հիմա նա երիտասարդ է, նա փնտրում է իր զույգին, նա պոնչիկ է ուտում եւ հավաքվում հյուսիսային պողոտայում։ Ամեն ինչը տեղն է, բայց խելքը մի քիչ դեռ կոկոսյան ընկույզի նման կաթ է եւ նրանք կարող են շարժել ով ուզի, ցնցիլ ճլըp ձայն կլսվի ուղեղի մեջ։ Բայց նրանք մեր ապագան են, պիտի հասունանան, նրանք սովորելու մեջ են։ Ազատատենչ են, փոփոխություններ են ուզում, ժամանակակից են ուզում, տեսակ բաներ են ուզում, կյանքի վայելքներ են ուզում, եւ ժուրնալիստիկայի ֆակուլտետը մի խումբ ուսանողներ, որոնք պիտի հետագայում այս խումբ ուսանողները ժուրնալիստիկայի որ բաժնում աշխատեն, որոնք հիմա գրել են, արդեն ընդգծված երևում է, որ նրանք պիտի աշխատեն ոչ թե հայլուրի մեջ, որ հետագայում իրենք ասեն, մենք միակողմանի տեղեկատվություն չենք տա ի օգուտ պետությանը միայն, այլ հայլուրի մեջ մենք կտանք ամեն ինչի մասին տեղեկատվություն, որը միակողմանիորեն տալիս է առավոտը A+1-ը, նրանք էլ միակողմանի տալիս են արդեն պետականության դեմ լրատվություն։ Եվ Հայաստանում լրատվական պատերազմ է գնում պետական լրատվության, հիմնական հայլուրի եւ նրան շրջապատած օտար երկրյա արտասահմանյան ֆոնդերից սնվող ժուրնալիստների միջև հայ ժուրնալիստների եւ հայ ժուրնալիստները, որոնք տեղավորված են այդ թերթերում, որոնք իբր թե միակողմանի լրատվություն չեն տալիս, այլ նաեւ տալիս են պաշտոնական լրատվություն, որ այդպիսի բան չի եղել։ Նրանք պաշտոնական լրատվություն տալու ժամանակ չունեն, որովհետև պատվիրատուն Սորոսի հիմնադրամը նրան չի թույլատրում, որ պաշտոնական տա եւ նաեւ տա քաղաքացիական կոնը, որովհետեւ ինչ դեպքեր որ կա, ոչ, ընդգծված պիտի լինեն հակապետական հոդվածներ, դրա համար վարձատրվում են։ Եթե դուք լավ նայեք, կտեսնաք, որ ժուրնալիստիկայի ֆակուլտետի գոյությունը Հայաստանի պետական համալսարանում այս պահին, երբ որ մտածում ես պետ, ավելորդություն է, որովհետև ավարտած ուսանողը պիտի ժուրնալիստ դառնա, չէ, որ թերթի, կամ Սորոսի թերթերի, որտեղ պետք է ստանա չաղ աշխատավարձեր, աշխատելով հայտնաբերել պետությունը քամահարող, ջարդող, մարդկանց մենթալիտետը փոխող, հեղափոխություն պատրաստող լրատվություններ պատրաստի այս ուսանողը, որոնք հիմա տասնյակներով տեղավորված են համապատասխան թերթերի մեջ ընդդեմ հայկական պետականության։ Եվ այս ուսանողը գիտի, որ եթե ինքը ընկավ այդ թերթերի մեջ, որտեղ գումարները հոսում են, դա բիզնես չի, ուր ուզի կգնա, ինչ ուզի կխոսի, կհագնվի, կգնա գործուղումների, փողը կա ու կա, արտասահմանյան փողը։ Եվ ինչու պիտի ինքը արհեստ սովորի, ինչու պիտի ինքը տնտեսավարման մեթոդներ սովորի, բիզնես սովորի, ինչու պիտի անի դա, երբ որ լավ բլբլում է, խոսում, գրում է ձևակերպված եւ շառ ու շուռ անում, եւ դա շուկայում արժեք ունի։ Ահա քեզ Հայաստանի պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի մի խումբ ուսանողների երազանքը, գործնեությունը։ Եվ այսօր հայտնի է, որ դրանք գրում են պետական լրատվամիջոցի միջով։ Իսկ Երևանի պետական համալսարանը պահում է այդ ֆակուլտետը, որպեսզի ունենա զարգացած, պատրաստված ժուրնալիստներ պետականության ամրապնդման համար, մարդկանց ճիշտ լրատվություն տալու համար, մեկնաբանություններ տալու համար, որպեսզի հասարակության մեջ դրսի
հեղափոխական ավանտյուրիզմը բույն չդնի, որովհետև պետությունը գիտի, որ հեղափոխությունները երկրում կամ երկրի թուլացումը սկսվում է զլիմների, զանգվածային լրատվական միջոցների ցանած սերմերից, հետևաբար նա ինքը պիտի պահի իր լրատվամիջոցը այդ սերմերը, որպեսզի չծլեն իր երկրի մեջ։ Բայց տեսեք ինչ է ստացվում, որ պետությունը պահում է մի ֆակուլտետ, որի ուսանողները պետության դեմ են։ Ոչ թե հայրենասիրական կամ այսպես խոսելով, բացատրելով, որ ժողովուրդ հանգստացեք, մեր պետությունը այսպես Գարեգին Նժդեհը սա է ասել, հիմա Հյուսիսային պողոտայում, եթե դուք հավաքվում եք, սկսում եք քչփորել, մարտի 1-ը պետք չի նորից ստեղծել, քանի որ ժուրնալիստիկան սա է, որը պետականակերտման քո ազգային պետության, ոչ թե ուրիշի հետ ձեռքը բռնած գնում է եւ նրան ասում դուք այստեղ սխալվեցիք, դուք այնտեղ սխալվեցիք, այսա սխալ է, բայց միակողմանի, ինչ է դուրս գալիս։ Ուրը պատգամավոր Խաչատուր Սուքիասյանը։ Երևանի պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի մի խումբ ուսանողներ, ուր է Խաչատուր Սուքիասյանը։ Որովհետև լրատվություն ունեք, որովհետև բացատրություն ունեք, որովհետև կենսագրական ունեք, պարզաբանում ունեք, բայց եթե հանկարծ մի երեխա ոտքը կոտրի ծառ բարձանալիս, դա ժուրնալիստիկա չի։ Երբ դա նկարագրում եք ու միտումն էլ դնում եք, որ երեխաները, քանի որ մանկապարտեզներ չկան, ստիպված են ծառ բարձրանալ եւ ընկնել ոտ ջարդել, հետագայում հայկական բանակը ջարդված ոտքերի զինվորներ ունենա, այս ձևը ձև չի, լրատվություն չի, սա պետություն քանդող լրատվություն է, հետևաբար ծառ բարձրացող եւ վայր ընկնող երեխայի մասին լրատվությունը ուսանողներ ձեզ դաս են տալիս, որը ուղղված է պետության գործերի դեմ, հասարակության մեջ հակապետական տրամադրություններ առաջացնելու, անտեր երեխաների, գործազուրկների, կառավարման համակարգների թուլության եւ այդ բոլորը ծառ բարձրացող երեխայի ոտքի հետ։ Ուսանողների նման կեցվածքը նաեւ Սփյուռքումը մնալով անտեր առանց պետության շահերի մասին որևէ պատկերացում ունենալու, խոսքը վերաբերում է հայ ուսանողներին։ Դրանից օգտվում են հայագիտական ամբիոնների աշխատակիցները տարբեր համալսարաններում, որտեղ հիմնականում կան երիտասարդներ այդ համալսարաններում, հայ երիտասարդներ, եւ սրանք, քանի որ նաեւ հայկական պետականության դեմ ոտնաձգություններ կատարող կենտրոններ են, համապատասխան համալսարաններում ստեղծել են հայ ուսանողների ասոցիացիաներ։ Եվ այս ասոցիացիաները, որտեղ ուսանողները մտնում են, սովորում են հայ, եւ հետո դուրս են գալիս, միշտ կան, օգտագործում են քաղաքական շարժառիթներով ընդդեմ հայկական հետաքրքրությունների, հայկական պետականության եւ հիմա այս օրերին հայկական ուսանողների ասոցիացիա կոչվող մի կազմակերպություն էլեկտրոնային իմեյլներով նստած այս երիտասարդ տուհիները, որոնց ուղեղները լվացել են տվյալ համալսարանի դասախոսական կազմը, հայ եւ օտար, որ պիտի աշխատեն հայկական պետականության դեմ, եւ նրանք իմեյլներով ողողել են ամբողջ ինտերնետը եւ հրահրում են մնացած միամիտ երիտասարդներին, մարդկանց, որոնք համակարգիչից օգտվելու կարողություն ունեն, ստորագրեն այն նամակների տակ եւ ոչ թե ստորագրեն, պարզապես իրենց ձևակերպած նամակը replay անեն, տեղափոխեն կոնգրեսականի որևէ հասցեով, որտեղ իր կոմպյուտերի անվանակությամբ սա կոչվի հայկական ձայն եւ կոնգրեսում հավաքվեն, որ Ամերիկայում ապրող հայերը դեմ են այսօրվա հայկական իշխանություններին
եւ փոփոխություններ են ուզում իդեմս Լևոն Տեր-Պետրոսյանը։ Այս միջոցառմանը դուք ինչ կանվանեք։ Հայ ուսանողների ասոցիացիա կազմակերպություն։ Երևանի պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի ուսանողներ։ Տեսեք ինչ նման են սրանք։ Ուրեմն ուսանողները ֆակուլտետում Հայաստանում սխալ են դաստիարակվել։ Չնայած գիտեն Գարեգին Նժդեի խոսքերը, բայց սխալ տեղ են օգտագործում։ Հայ ուսանողների միությունը կամ ասոցիացիան համալսարաններում սխալ են դաստիարակված։ Եվ նրանք չեն հասկանում, որ ինչ միջոցներով աշխատում են պետության դեմ, իրենց մայր Հայաստան, իրենց ծնողների Հայաստանի եւ իրենց ապագա երեխաների Հայաստանի հետ, որտեղ երբ որ կմեծանան, երբ որ Կոկոսյան Արմավենի իրենց կաթ գլուխները արդեն կսկսի ընկույզի վերածվել, մտածել կարողանան, կհասկանան, որ իրենք պայքարում էին իրենց երեխաների հայրենիքի դեմ, որոնց իրեն պիտի ասեն, երբեք գնալու հայրենիք, որպեսզի դա չասեն, այս միջոցառումներն տեղ ունեն, որտեղ վերջ առաջ կլինի 5 տարի հետո, 10 տարի հետո, 20 տարի հետո, ծաղկող, բարգավաճող Հայաստանը պիտի գրավի եւ հետ վերադարձնի այն զավակներին, թորներին, որոնց ծնողները ժամանակին այդ Հայաստանից օտարվեցին սովետական միության ղեկավարների, բոլշևիկների կողմից, ՀՀՇ-ի կողմից եւ այդ ճանապարհն են փակում ուսանողների, հայ ուսանողների ասոցիացիաները։ Սա է իրական պատկերը։ Էլեկտրոնային այդ նամակների արկայությունը, որոնք ես ստացա լույս կայքում, այսինքն լույս Word նամակների բաժնում, որ այսպիսի դեպքեր կան, էլեկտրոնային նամակներ են գրում կոնգրեսմեններին, հայ ուսանողների ասոցիացիաները։ Ես ձեզ պատմեցի, թե դրանց գլխավորները ովքեր են, ինչպես են նրանք աղավաղում պատմությունը, հայկական պատմությունը։ Հայերին դնում օտարների տեղ իրենց հայրենիքում, գաղթած եւ այլ այսպիսի արտահայտություններ հիմա էլ անցել են պետությունը քանդելու։ Հերիք չի այս մարդիկ իրենց զավակներին եւ գործակալներին ուղարկեցին, որպեսզի Հայաստանի կառավարման համակարգերի մեջ տեղավորվեն եւ ներսից պայթացնեն պետությունը, չստացվեց, ձախողվեց։ Հիմա անցել են այսպիսի մեթոդների, օգտագործել Միացյալ Նահանգների արտաքին քաղաքական լծակները, բայց առաջիկայում Միացյալ Նահանգներում ընտրություններ են։ Այն կառավարությունը, որ այսօր ղեկավարում է Միացյալ Նահանգները, սկսած քարտուղարից, տեղակալից եւ օգնականից, հայկական պետականության դեմ ցածր վարքագիծ ունեն։ Հստակ դա տեսնում ենք։ Ուրեմն հանրապետական կուսակցությունը այլևս Միացյալ Նահանգները չի կարող կառավարել։ Հայ ժողովուրդը սպասում է դեմոկրատական, ժողովրդավար մի նախագահի, որը արմատական փոփոխություններ կմտցնի Միացյալ Նահանգների թե արտաքին քաղաքականությունում, թե ներքին տնտեսական քաղաքականությունում։ Եվ այդ օրը գքա ասպարեզից կհեռանան Գանդալիսը, Ռայսը, քարտուղարը, տեղակալը, ամեն ինչը կգնա, հաշված ամիսներ են մնացել։ Եվ մեզ մնում է պահպանել մեր տոկալ հանուն հայկական քաղաքակիրթ պետության։ Մենք տեսնում ենք այդ ամենը, եւ փոփոխությունները, եւ արժեքները, եւ վիճակը, եւ հասնել այն բանին, հաշվի առնելով, որ ամեն մի հայ իր մեջ կրում է գենետիկ վիճակ, որ յուրահատուկ է, անկախ նրա այսօրվա տրամադրություններից, նա կռվում է հանուն պետականության, թե ընդդեմ պետականության։ Ընդդեմ պետականության կռվող կամ պայքարող, պայքար այսպես արտահայտության մարդիկ իրենց մեջ կրում են թանկարժեք գեներ,
որոնց հետ խաղացել են մարդիկ, որոնք ունեն այդ մասնագիտությունը եւ զանգված է առաջացել, բայց դրանք բոլորն էլ հայ են եւ իրենց մեջ ներշնչված է այդ հայերի մեջ, որ իրենք փրկում են հայրենիքը, ոչ թե կռվում են հայրենիքի դեմ։ Եվ սա է պարադոքսը, երկու կողմերն էլ կռվում են հանուն հայրենիքի։ Եվ այս ճակատամարտը, եթե չհայտնվի մեկը, որ գտնի հանուն հայրենիքի պայքարող այս երկու խմբակցությունների մեջ ընդհանրական կապող թելերը եւ հաշտեցնի նրանց բացատրելով, որ հանուն հայրենիքի համար պայքարելու եւ կռվելու դուրս ելած մարդիկ չեն կարող իրար չհասկանալ։ Բայց եթե մի կողմը դա օգտագործում է որպես պատրվակ թաքնվելու միջոց, այդ կողմը նույնպես խնդիր ունի իր մեջ պարզելու, թե ովքեր են կռվում հայրենիքի դեմ եւ ինչու համար են կռվում։ Այսինքն այն զանգվածը, որ առաջացավ Լևոն Տեր-Պետրոսյանի շուրջը, իր վրա պետք է վերցնի այդ հարցը պարզաբանելու խնդիրը։ Ինքը, քանի որ իրենից լավ ոչ ոք չգիտի, թե ինչ կատարվեց իր հետ, ինչպես կատարվեց։ Մնացած կողքի ժողովուրդը, որոնք պետականակերտման մեջ Լևոն Տեր-Պետրոսյանի կողքին չէին, ի վիճակի չեն հասկանալ այն զանգվածի մտքերը, որոնք Լևոն Տեր-Պետրոսյանի կողքին էին։ Ուրեմն այս զանգվածը ինքը իր մեջ պիտի ծնի իր մաքրող, իրեն դարձի բերող, իրեն հասկացող մտավորականությանը, իր մեջից պիտի դուրս գա։ Մնացած կիրառումները սահմանափակում են, արգելակում են այդ պարզաբանումների ճանապարհը։ Բռնություն իշխանության կողմից, հալածանք եւ այլ երևույթներ թույլ չեն տալիս, որպեսզի այս զանգվածը ինքնաբուժման, ինքնամաքրման գնա։ Կարծես թե իշխանությունները հասկացել են այն, ինչ որ ես ասում եմ։ Եվ Հյուսիսային պողոտայում հավաքված մարդկանց նկատմամբ շատ զգուշ են վերաբերվում, շատ նրբորեն են վերաբերվում, հարազատի նման են վերաբերվում, որ երբ կսկսվի այդ փոքրամասնության մեջ առողջ ծիլերի հայտնվելը։ Այնինչ սա կարդացի, ուրեմն մեկ հարգելի ընթերցողներ գրում է հետքը։ Հետքը աչքի էր ընկնում նորպես Սորոսյան թերթ է պետականության դեմ պայքարող շատ նուրբ երանգներով։ Սա նվագում է առաջի ջութակի վրա։ Եթե առավոտը նվագում է թմբուկների վրա, ամեկը նվագում է խողովակների վրա, սա ջութակով է պայքարում հայ պետականության դեմ։ Հարգելի ընթերցողներ, ինչ է հայտարարում նա, հաշվի առնելով, որ մեկնաբանությունների դաշտը ինքը ունի դաշտ մեկնաբանությունների։ Շատերի կողմից օգտագործվում է իբրև հայոյանքներ գրելու հնարավորություն, այլ ոչ թե խնդիրների շուրջ ըստ էության բանավեճ քննարկում ծավալելու միջոց, ստիպված ենք առժամանակ փակել այն։ Այսինքն հետքը փակում է իր ֆորումային մասը, որտեղ ինքը ասում է, որ այդտեղ հայոյանքներ կան։ Իհարկե, նա վերցնում է այդ հայոյանքները, որ իրեն են հայոյում, թե չէ որ հայոյեն իշխանություններին, նա վառ կպահի այդ էջերը, այդ ֆորումները, բայց բանից պարզվում է, որ գնում է հասարակության առողջացում, մարդիկ հասկանում են, թե ինչ է անում հետքը, եւ այդ հայոյանքների համար ինքը պիտի փակի, որտեղ հայոյանքները ուղղված են իրեն։ Ինտերնետային կայքերում տեղավորված հայոյանքները այս ընթացքում, որտեղ գնում էր հայոյանքակռիվ,
վերջը տեղի տվեց, հանգստացան, չկա հայոյանք, բայց առաջացել է հետքում հայոյանքներ, որի պատճառով ինքը փակել է։ Ես ձեզ նորից եմ ասում, եթե հետքը հայոյանքները լինեին իշխանության գործիչների Ռոբերտ Քոչարյանի եւ մնացածների հասցեին, նա հաճույքով նկարագրելու էր դա որպես ազատ խոսքի, ազատ մամուլի արտահայտություն, բայց քանի որ այդպես չէ, ուրեմն նա փակում է իր բաժինը։ Մարտի 31-ին ժամը 6-ին Գլենդելի հանրային գրադարանում տեղի կունենա ֆորում, որտեղ կհավաքվեն մտավորականներ, ժողովուրդ եւ վերլուծություններ կկատարեն, կխոսեն ժողովրդի հետ, կպարզաբանեն այդ առումով։ Հիշեք, մարտի 31-ին Գլենդելի հանրային գրադարանում երեկոյան ժամը 7-ին, եթե չեմ սխալվում։ Սրանով ավարտենք այսօրվա հաղորդումը։ Ստեսություն ձեզ մինչև երկուշաբթի։